21-րդ դարում նստեցնում են բանտ հարգված, հանրության կողմից շատ սիրված, խիզախ հայ արքեպիսկոպոսի, որը ընդամենը կարծիք է հայտնել, էլի եմ կրկնում, եթե այդ կարծիքը հանցանք էր պարունակում, թող 2 տարի առաջ նստեցնեին։ Գիտեք չէ, մեր քրեական օրենսգրքում կա հոդված, որի համաձայն նույն հանցանքի համար չի կարելի նույն մարդուն ուրեմն պատժել, եթե ինքը այդ ընթացքում այլ հանցանք չի գործել եւ փորձում են այդ նույն մեղադրանքով, չհագեստավոր հանցանքի, էլի, նույն մեղադրանքի համար, ավելի ճիշտ է ասել, նույն մեղադրանքով էլի նույն մարդուն ուրեմն պատասխանատվության ենթարկեն։ Ցավով պետք է արձանագրեմ, որ մեզ մոտ արդարադատությունը ոչ թե զրո մակարդակի վրա է, շրիշակի մակարդակից արդեն ցածր է։ Մենք ունենք այնպիսի իրավական իրավիճակ, կազուս է, ես չգիտեմ սա ինչ է։ Ու գիտեք որն է խնդիրը, երբ որ այս նույն դատավորները պետք է հասկանան, որ ասենք Նիկոլը նրանց նմաններին ընդամենը օգտագործում եւ դեն է նետում։